Ադրբեջանից բարբերաբար հայտարարություններ են հնչում, Բայրամովներ շատ կոշտ հայտարարություն արել Լաչինի միջանցքի վերաբերյալ, ասում են, թե մենք այդտեղով զենք ենք տեղափոխում, եւ Հայաստանի իշխանական շրջանակներում էլ այդ մտահոգություններ կա, որ միգուցե Ադրբեջանը հող է նախապատրաստում Լաչինի միջանցքը փակելու համար։ Գիտեք, վերջերս այո, նորից մի ալիք է կարծես թե բարձրացել Ադրբեջանում, մենք պետք է շատ սառնասրտորեն հանգիստ վերաբերենք այդ ամենին, որովհետև սա Ադրբեջանի ոչն է, որևէ զենք, որևէ բան այդ միջանցքով չի տեղափոխվում, եւ սա փաստ է։ Հետևաբար պետք է աշխատանքներ տանենք, որպեսզի ուրեմն այս հերթական ալիքը մենք չեզոքացնենք։ Առանց հիստերիայի, առանց, չգիտեմ, ինչ որտեղ խուճապի, պարզապես համառորեն ճիշտ աշխատելով այդ բոլոր, այսպես հնարավոր բացասական զարգացումները չեզոքացնենք։ Այդ հնարավորությունները կա եւ այդ ուղղությամբ աշխատանքները տարվում։ Ադրբեջանից բնական է ամեն ինչ պետք է մենք սպասենք, բայց նրա հնարավորությունները եւ հաջողությունները կախված են նաեւ մեր աշխատանքից։ Եթե վատ աշխատենք, լինենք անտարբեր, լինենք անսկզբունքային, իրենց համար ավելի մեծ հնարավորություններ եք ստեղծում, ոչ միայն այստեղ, տարբեր այլ ճակատներ։ Հետևաբար պետք է պարզապես լոծվենք համբերությամբ, աշխատենք ճիշտ, ձևով երբեք, կրկնում եմ, խուճապի չմատնվենք, երբեք մեր սկզբունքայնությունը չկորցնենք։ Նիկոլ Փաշինյանը իր վերջին հայտարարության մեջ ասում էր, որ Լաչինի միջանցքը ամբողջությամբ ռուս խաղաղապահները չեն վերահսկում։ Հիմա ի՞նչ վիճակ է միջանցքում, արդյոք ռուս խաղաղապահները բավարար քանակությամբ տեղակայված հենակետեր ունեն, թե ոչ։ Այստեղ հարցը մենք պետք է մի քիչ այլ տեսանկյունից դիտարկենք։ Միջանցքը եւ ճանապարհը։ Ճանապարհը բնական է միջանցքի մի մասն է։ Բայց Շուշիի մոտակայքում մասնավորապես, չէ, ճանապարհը, որը արդեն իսկ անհասկանալի միջանցք է, միջանցք չէ, որովհետեւ մտնում է փաստորեն նաեւ արդեն մի տարածքով է անցնում, որտեղ եւ մեր, որը փաստորեն եղել, որը փաստորեն հանդիսանում է ռազմաճակատ, ու այսպես ասենք, 2020 թվականի պատերազմից հետո փաստորեն շփման գիծ, սա ավելի ճիշտ որակավորում։ Հիմա նույն Շուշիի կողքը անցնում է ճանապարհը, այս ճանապարհի կողքից ցանկապատի կանգնեցած, ով չի եղել Արցախում, չի պատկերացում, ով եղել է շատ լավ է պատկերացում, այնտեղ կանգնած են Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչները, միգուցե ոչ միայն Ադրբեջանի, չգիտեմ, Թուրքիայի եւ այլ ուղղակի զգեստը, նույն ադրբեջանական զգեստը, շևրոնները, թուրքական բանակ, Թուրքիայի հանրապետության Ադրբեջանի կպցրած են, այնտեղ նույնիսկ դրոշները եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի ծածան Շուշի այդ գրավյալ տարածքներ։ Եվ մենք տեսնում ենք իրենց ռուս խաղապահները կանգնած են նույնպես այնտեղ, այսինքն ադրբեջանցիները, բնական է, տեսնելով ռուս խաղապահների առկայությունը, չեն դիմում ինչ-որ հարձակումների եւ այլն եւ այլն այս պահի դրությամբ։ Հետևաբար այո, որոշ տեղեր նա ճանապարհը խոցելի է, որովհետեւ անցնում է հենց իրենց կողմից վերահսկվող տարածքներ ամբողջովին, որովհետեւ ճանապարհը, ասենք, հատում է այստեղ, եթե Երևանից ես գալիս ձախ կողմին Իսահակի աղբյուրն է, աջ կողմին Շուշի գրաված տարածքն է, երկուսն են իրենց վերահսկողության տակ։ Անցնում ենք հենց դրա միջտեղ։ Սա պատերազմի արդյունք է, սա փաստորեն, եթե տրամաբանությունը լինի, ուրեմն միջանցքի, նա պետք է դուրս գան, այդ ժամանակ պետք է դուրս գան ամբողջ Շուշիից, հասկանում եք, այսպիսի նյուանսներ կա, շատ բարդ, ծանր, եւ իհարկե պետք է նաեւ աշխատենք եւ այդ ծրագրերը կա հետագայում մի այլ երթուղի լինի, որ այդ մարդկանց չտեսնենք, այդ զինված տեսնենք, տարբեր ծրագրեր կարել, այս է խնդիրը։ Պարոն Բաբայան, իսկ երթուղու փոփոխությունից հետո այս առումով որևէ փոփոխություն եղել է, որովհետև նախկին երթուղու պարագայում ադրբեջանական հենակետերը բավական հեռու էին ընկնում ճանապարից, բավական մեծ հեռավորությամբ։ Չէ, այս տեսակետից չկա որևէ փոփոխություն, որովհետև այդ խոցելի տարածքները նոր երթուղու մեջ չեն մտնում, հասկանում եք, սրանք այն Ին Ստեփանակերտ-Բերձոր գորիս ճանապարհի
Շուշիի մոտակայքում այդ հատվածն է։ Սա է խնդիրը, չի հաշված, որ 2020 թվականի պատերազմից հետո նրանք ունեն նաև հենակետեր շատ այսպես մոտ, որը նույնպես հնարություն է տալիս դիտարկել, հեռվից է հակե մի քիչ, բայց ես է իրավիճակը։ Ինչո՞ւ այս տեսակ հայտարարությունները Լաչինի միջանցքի վերաբերյալ։ Ինչ տպավորություն են թողնում, ինչ մտահոգություններ են առաջացնում։ Սա նոր չէ, որ մենք այսպես ապշենք, չգիտեմ ինչ որտեղ անակնկալի կանք, ոչ, միշտ էլ դրա մասին խոսում։ Մենք գիտենք ում հետ գործ ունենք, ինչ սպասենք այդ երկրից, հետևաբար նման հայտարարությունները եղել են, լինելու են, իհարկե դա նաև ուղղված է արցախցու ոգին օտրելու, այսպես արտագաղթ խթանելու, որովհետև մարդիկ, որոշ մարդիկ իրենց պատկերացմամբ պետք է մտածեն, որ բարդ է իրավիճակը, ոնց կարելի այս իրավիճակում ապրել, եւ այլ, հասկանալ է հոգեբանորեն, հոգեբանական ճնշում է, բայց անկախ ամեն ինչից ժողովուրդը կանգուն է եւ իր ոգին, մենք պարտավոր ենք մեր ոգին բարձր պահել, եւ սկզբունքայնությունը նույնպես։ Պարոն Բաբայան, եթե հանկարծ նման վատթարագույն սցենար լինի եւ Ադրբեջան իսկապես Լաչինի միջանցքով երթևեկող մեքենաների մուտքը փորձի խոչընդոտել, սա ինչ հետևանքներ կարող է ունենալ եւ սա ինչի մասին կարող է խոսել Ադրբեջանի նման բարբերակետը։ Բնական է, սա ունենալու է շատ բարդ հետևանքներ, նաև աշխարհաքաղաքական, որովհետև սա փաստորեն լինելու է հարձակում Արցախի վրա, ոչ այլինչ, այլ ձև չի կարելի դա բացատրել, լինելու է սարսափելի հարվածի, չի չէ, նաև հարձակում ռուս խաղապահների վրա, քանի որ ողջ այդ տրամաբանությունը խաղակարգավորման, որը հիմք է դրվել 2020 թվականի այդ երրորդը Ադրբեջանը Ղարաբաղյան պատերազմից հետո, սա փաստորեն պետք է չես օգացվի, սա շատ բարդ բան է, հետևանքների ունենալու, և չեմ կարծում, որ բոլոր այսպես կողմերը, միջազգային հանրությունը ուղղակի էլ այսպես անտարբեր նայելու է այդ ամենին։ Պարոն Բաբայան, եւ մի վերջին հարց, Ադրբեջանը վերջին շրջանում պարբերաբար խախտում է հրադադար շփման գծում Արցախի հետ։ Ինչի մասին է սա խոսում, արդյոք այս հայտարարությունները եւ հրադադարի խախտումները մեկ կոնտեքստում կարելի է տեսնել։ Արդյոք Հրադադարի խախտումը ընդհանրապես պարբերական բնույթ է կրում, իհարկե երբեմն ցույց ալիքաձև է զարգանում, բայց դա պարզապես իրենց հայատյացության քաղաքականության հետևանք է, ուրիշ ոչ մի բան։ Եվ կոնկրետ ինչ որ մի դեպքի հետ մի գուցե ինչ որ կապ ունի, բայց սա չէ, գիտեք, հիմքը ուղղակի այդ հայատյացությունն է, ուրիշ ոչ մի բան։